Մինչ Հայաստան գալը ավակ Իգլեսիասը մենահամերգներ է ունեցել Ուկրաինայում, Ռուսաստանում, իսկ երեքշաբթի բեմ կբարձրանա հայ հանդիսատեսի համար։ Հուլիո Իգլեսիասի հյուրախաղերը շուրջ երկրյա են, մարտի 21-ին լինելու է Դուբայում, այնուհետ Շանհայ, Պեկին, Սինգապուր, Կորեա եւ այսպես շարունակ։ Երկիչն առաջին անգամ է Հայաստանում, բայց ասում է երկար է սպասել այս այցին։ Ռուսաստանում նրան ասել էին, որ գալիս է մի ջերմ երկիր, ոչ այնքան եղանակով, որքան մարդկանց վերաբերմունքով։ Իմ հոգու երկրի Իսպանիան շատ նման է Հայաստանին, մեր լեզուներն են նման։ Վերջին 45 տարիների ընթացքում ծանոթացել եմ հազարավոր հայերի հետ, նրանց թվում է նաև Շարլ Ազնավուրը։ Այդ իսկ պատճառով իմ այցը ավելի շատ ընկերական է, ես երբեք չեմ երգում այնտեղ, որտեղ չեմ ուզում։ Կարծում եմ, ինձ շատ քիչ է մնացել ապրելու և ես երջանիկ եմ, որ այսօր Հայաստանում եմ։ Իգլեսիասը սիրում է նաև հայկական երաժշտությունը, ասում է դարեր տևած պայքարից հետո այն իսկապես հոգուց է հնչում, երգիչը խոսեց նաև իր երազանքներից։ Վերջին անգամ երազել եմ 18 տարեկանում, հետո սկսեցի ավելի իրատեսորեն մոտենալ կյանքին, իմ ամենամեծ կորուստը համարում եմ այն, որ ժամանակ եմ կորցրել, ձեռքբերումը կլինի ժամանակին մահանալը։ Մարզահամերգային համալիրում Իգլեսիասը սիրով է երգելու, ասում է հոգով, փակելու է աչքերն ու պատկերացնելու, որ տիեզերքում է։ Ասուլիսից հետո մենահամերգից առաջ Հուլիո Իգլեսիասը Հայաստանում առաջին ստորագրությունները նվիրում է լրագրողներին։ Սպարտակ Գրիշյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։